Հայոց հոգևոր երաժշտության շարականների և միջնադարյան տաղերի հնչողության ներքո ամբողջականը բովանդակալից դարձավ համազգային հայ կրթամշակութային Ռուսաստանի կառույցի նախաձեռնած հոգևոր երաժշտության երեկոն։ Առաջին անգամ էր Մոսկվայում հայ հոգևոր երգը հնչում եկեղեցու պատերից դուրս, ու դա սփյուռքահայի կարոտը չէր միայն, այլև մեր ազգային զուլալ արմատներին վերադառնալու, աշխարհին սեփական հոգեկերտվածքով ու ազգային դիմագծով ներկայանալու այս օրերի հրամայականը։ Մեզ ուզում են աշխարհի քաղաքացու զգեստ հագցնել, մեզ ուզում են մեր արմատներից կտրել և մեզ ուզում են, որպեսզի մենք շատ դեպքերում մոռանանք նաև այն, ինչ դարերի ընթացքում մեր ազգը, հայ ազգը ստեղծել է, և դրա պահպանումը մեզ համար այսօր կենսական նշանակություն ունի, համազգայինի հայ ազգը մշտապես ուղված է մեր ավանդականի, մեր ասպետականի կողմը, իսկ այնտեղ մեր երաժշտական երգարվեստի գոհարներն են, որոնք միջև այսօր էլ փայլում ու հիացնում են։ Իրար հաջորդելով դահլիճում հնչում էին եկեղեցական ու ժողովրդական ծեսերին կատարվող շարականներն ու տաղերը, պարզ, բայց զորեղ մեղեդիներով։ Երգացանկում Նարեկացուց Կոմիտաս, Մխիթար Այրիվանցի, Բաղդասար Դպիր, Արա Պարթևանյան, Մակար Եկմալյան և միջնադարի մի շարք անհայտ հեղինակների լավագույն ստեղծագործություններն էին։ Հավատի հզոր հենքի վրա ստեղծված այս երգերի հեղինակները դարեր շարունակ եղել են հայ եկեղեցու մշակներն ու հավատի կրողները, ձևավորել մեր մշակույթի լավագույն կոթողները։ Երգարվեստի այս հրաշալի նմուշները կատարում էին Մոսկվայի հայ առաքելական եկեղեցու երգչախմբի երգիչները։ Բոլորն էլ գոհարներ են իրենք 17-րդ դարի Բաղդասար Դպիրի շարականը, Ինն Դմանեջը, շատ ոչ տարածված շարական է, Սայլ Նայլնիչաները, Գրիգոր Նարեկացու տաղը, նույնպես մեր արժեքներն են, մեր հոգևոր արժեքներն են, մեր գոհարներն են, որոնք մնացել են մեր հոգևոր հայրերից։ Մենք պետք է փոխանցենք սերունդ առ սերունդ։ Թե սերունդներին ու թե հանդիսատեսին պետք է փոխանցել մեր վիթխարի մշակութային ժառանգության մեջ յուրահատուկ խորհուրդ ունեցող մաքրամաքուր հայ հոգևոր երգը, որը սովորական երգ չէ, այն բովանդակում է յուրաքանչյուր քրիստոնյայի ու մարդու կյանքը լուսավոր հնչողությամբ, հուսադրող շեշտերով, փոխանցում հույսեր, սեր ու տրամադրություն, այն հիշեցնում է հային իր հզոր հոգևոր տեսակի, հայ եկեղեցու կարևոր դերի ու առաքելության մասին։ Մենք այո պարտավորվում ենք այն ներկայացնելու, որովհետև հենց դա է այն կորիզը, հենց դա է այն արմատը, որտեղից ծնվում է հայը, դա է մեր ազգային դեմքը, հոգևոր արվեստ, այո դա այն է, որից որ մենք հեռացել ենք վերջին ժամանակներս ցավոք սրտի։ Հոգևոր շարակնոցի հարուստ գանձարանից խորհրդավոր լրության մեջ էր հնչում Տեր Ողորմյան որպես աղոթք առաստված։ Նոր ասենք թե համն է, որ գնենք եկեղեցի բադերեն դուրս, ինչպես որսիք ներկայացնենք հայ երաժշտությունը, թողրուս ասկնա լսե հայկական ժողովուրդը ոչ միայն ժողովրդական երգով, այլ հոգևոր, որտեղ մենք շատ գեղեցիկ հոգևոր երաժշտություն ունենք, որը հայտնի չէ աշխարհին, կրնալալ մարդիկ լսեն մեր հայկական երաժշտությունը և իրենց հոգիները փափկի և մեր հայրենիքը, մեր հայ ժողովուրդը և սպյուր աշխարհը բոլորը մոդենան ավելի դիրոջ, ավելի հավատքին և խաղաղի աշխարը։ Բարձր, նուրբ մշակված զգացմունքայնությամբ ու հազարամյակներից ամբարված պատմությամբ հոգևոր երգը օտարազգի հանդիսատեսի համար նորովի բացեց հայոց մշակույթի գանձարանը։ Մինչև հոգուս խորքը ցնցվեցի այս բարձրորակ կատարումներից, այս երգերի մեջ զգացվեց հայկական մշակույթի պատմական խորությունը, բովանդակությունն ու անգամ ողբերգականությունը, իսկ ես այստեղ եմ համազգայինի հրավերով և ուզում եմ ասել. Շնորհակալ եմ ձեզ, հայեր։ Համազգային հայ կրթամշակութային միության Ռուսաստանի կառույցի կողմից շնորհակալագրեր ստացան երաժիշտներն ու կատարողները, իսկ երեկոն եզրափակվեց երգը աղոթքով, որում ներկա էր հայի ոգին ու Հայաստանը։ Ու քանի դեռ աշխարհում հնչում է հայ հոգևոր երգը, ուրեմն մենք անսասան ենք։ Սուսանա Հովանեսյան, Անտոն Չուվանով, Արման Մսրյան, Մոսկվա, Երկիրն այսօր։